սովորական էր։ Ինչպես իմ բոլոր սովորական օրերի պես, առաջինը ես էի դուրս եկել դասարանից ու վազել ճաշարան։ Վերցել էի իմ մեծ կանաց սկուտերը և սպասում էի ընկերներիս։ Մի քիչ հետո, շատ քիչ սպասելուց հետո, նրանք վերջապես մտեցան ինձ, այն նույն ժպիտով, որը նշանակում էր վերջապես ուրբաթ օրվա ավարտ։ Մենք վերցրեցինք մեր սկուտերները և գնացինք նստելու ճաշարանի ամենաանկյունում, որտեղ սովորաբար մենք նստում էինք։ Բայց միթե, միթե ձեր կարծիքով ամեն ինչ այնքան պարզ ու սովորական էր, ինչպես որ ես եմ ձեզ հիմա դա նկարագրում և ինչպես որ դուք եք դա պատկերացնում։ Իրականում ոչ։ Մենք այդպես էլ այդտեղ չնստեցինք։ Այդ օրվանից ճաշարանը մեզ համար դարձավ արգելված։ Ինչու՞։ Որտև այդտեղ սկսեցին թագավորել մեզանից ավելի մեծ հանաճանաչություն վայելող մեր զիլ ընկերները։ Նրանք մեծ էին, նրանք խելացի էին, սակայն միթե նրանք մեզնից այդքան տարբերվում էին։ Հիշում եմ, մի օր իմ աչքի առաջ ավելի քան 5 րոպե անընդմեջ հարվածում էին ինձ ընդամենը մի տարի մեծ մի տղայի, 7 տարեկան կլիներ, եթե ոչ ավելի փոքր, հարվածներ ուժեղ էին, այնքան ուժեղ, որ ես այդ տղայի ճիչերից զգում էի այն նույն ցավը, ինչ որ նա ինքն էր զգում։ Ես ոչինչ անել չէի կարող, փոքր էի, էլ չասեմ, որ աղջիկ էի։ Ես թաքնվել էի աստիճանների հետևում, որ մեր զիլ ընկերոջ աչքին չերևամ։ Լռություն էր, զգացի, որ հարվածները, ճիչերը դադարեցին։ Փորձեցի նայել ու տեսա, որ չկար տղան և չկար նաև մեր զիլ ընկերը։ Մի պատված, թե ամեն ինչ իմ վառ երվակայության արդյունքն է, բայց հետո աստիճանների անկյունում հայտնաբերված արյան հետքը ինձ ապացուցեց, որ իրականում դա եղել է, կար և տղան և մեր զիլ ընկերը։ Ես փոքր էի, ինձ թվում էր աշխարհը այդպես պետք է լինի, բայց հետո որ մեծացա, հասկացա, որ այս խնդիրը ավելի ակտուալ է, քան ինձ էր դա թվում։ Բուլինգը առկա է ամեն օր և ամեն օր, օրինակ արևմտյան շատ երկրներում և Ամերիկայում, ամեն 7 րոպե մեկ-մեկ բուլի գտնում է մեկ զո և ճնշում իրեն, ամեն 2 ամիսը մեկ ավելի քան 5 պատանի մահանում է անորեքսիայից, դիպրեսիայից և մի շարք հիվանդություններից, որոնք առաջանում են սենց ճնշվելու հետևանքով։ Եվ վերջապես, ամեն վայրկյանը մեկ, կորում են հազարավոր մտքեր, հազարավոր չբարձրաձայնված մտքեր, կորում են անիքնավստահության ու վախի անդունդում, կորում են չմնալով բարձրաձայնված և չգիտակցելով, որ իրենք կարող են դառնալ մեծ հայտնագործություններ։ Ես կատարեցի մի փոքր հետազոտություն, որպեսզի լուծում գտնեմ այս կարևոր խնդրին։ Բազմաթիվ քննարկումներից, հարցազրույցներից հետո գտա մեկ բուլի և մեկ զո։ Խնդրեցի հենց գալ մի տեղ, համախմբվել, լսել երաժշտություն և նկարել այն իրենց զգացածը թղթի վրա, դա էլ հենց կլիներ ինձ ներ աշխարհը։ Այժմ տեսնենք նկարները, ուրեմն առաջին նկարը նկարել է զոն, ինչպես տեսնում եք, այս նկարը լավ հիշեք, հիմա դիտենք երկրորդ նկարը։ Այս նկարները իրարից շատ են տարբերվում, այդպես չէ՞, գույնային առումներով և ամեն։ Սա խոսում է նրա մասին, որ զոհի և բուլի ներաշխարները լիարժեք տարբեր են։ Այնուհետև իմ հետազոտության երկրորդ փուլում ես խնդրեցի իրենց կատարել նույն բանը միայն մեկ պայմանով՝ բուլին պետք է խոսեր զոհի հետ, խոսելով ճնշել նրան, ինչպես նա սովորաբար անում էր։ Եվ այնուհետև ստացավ մի հետաքրքիր արդյունք, ինչպես տեսնում ենք երրորդ նկարում և չորրորդ նկարն ենք։ Ուրեմն առաջին ու այդ երկրորդ նկարները տեսանք, որ շատ տարբեր էին, չէ՞, իսկ այս երկու նկարները սկսեցին իրեն նմանվել գունային առումներով և ամեն։ Սա նշանակում է, որ բուլին կարողացավ մեծ ազդեցություն թողնել զոհի վրա և ճնշել իրեն։ Սա խոսում է զոհի ոչ ճիշտ եսի մասին, այսինքն, իմ հետազոտությունից կարելի է մի հետևություն անել։ Եթե դուք մնաք այնպիսին, ինչպիսին որ կաք, հաստատուն ու հավատակ ձեր ուժերին, ոչ ոք և ոչինչ չի կարող ենթարկել ձեզ մանիպուլացիայի և ճնշել ձեզ։ Այժմ ես ձեզ խնդրում եմ ընդամենը մի բան, ինձ թվում է այս խնդրի լուծումը ավելի պարզ է, քան ձեզ է թվում, պետք է մնաք այնպիսին, ինչպիսին որ կաք, պետք է անեք այն, ինչ որ իրականում դուք եք ուզում անել, և վերջապես,
Մտածեք այնպես, ինչպես որ դուք եք ուզում մտածեք։ Ու հիշեք եւ իմացեք։ Ոչ ոք ձեզ չի հիշելու ձեր չբացածանված մտքերի համար։ Եղեք այնպիսին, ինչպիսին որ կաք։ Շնորհակալություն։